anan tabai pasal zes bering, yev zekus aktsionis shachaderi, pan vanetsian, archev patrastume khoseli vercho, Mikhail Anvartsyan yev kapach giden duk galre gatsvarke te vor, didele vaatsan nakhki pet, patrastume vor ener che patsan Mikhail Anvartsyan atsapet. Araç, araç her, argist. Araç her. Ha, argisti inan etsin ha. Ուրեմն եթե մենք գործ ունենայինք, լինեին փաստեր հստակ, հա, որ սա այս իշխանությունը կամ Նիկոլը գործել է դավաճանություն, այդ փաստերը եթե լինեին, ես վստահ ասում եմ, որ Վանեցյանը այդ փաստերը կներկայացներ հանրությանը, ներողություն, կներկայացներ հանրությանը, ու այդ դա չէ լինի ինչ որ պետական գաղտիք։ Այսինքն եթե կա դավաճանություն, դա որևէ կերպ թաքցնելը չի նշանակում խախտում ես պետական գաղտնիքի մասին։ Եթե խոսում ենք փաստի մասին, երբ որ մենք խոսում ենք Արտուր Վանեցյան սպայի մասին, ազգային անվտանգության ծառայության պետի մասին, մենք պետք է մի բան հասկանանք, որ նրա ցանկացած հայտարարություն, գործողություն պետք է լինի փաստերով։ Երբ որ խոսում ենք քաղաքական գործչի մասին, երբ որ հնչեցում են գնահատականներ, Վանեցյանը ինչ ասել, միշտ ասել անկախ նրանից, ինչ ուներ Նիկոլը, չգիտեմ, պայմանավորվածություններ չուներ, միտումնավոր է արել, ոչ միտումնավոր է արել, որ ունեցել ենք պատերազմ, եղել է կապիտուլյացիա, ունենք այսօրվա իրավիճակը, սա դավաճանություն է։ Այնպես որ իսկ ինչ վերաբերում է նրան, ասում են, այ Վանեցյանը մի բան գիտի չի ասում, են Միքայել Համբարձումյանը մի բան գիտի չի ասում, ժողովուրդ ջան, ուրեմն պատերազմը եղավ, հազարավոր զոհեր, Արցախի 75%-ի կորուստ, Սյունիքի ուրեմն հատվածների հանձնում, ու այսպես շարունակ։ Եթե սա չստապեցրեց, ի՞նչ եք մտածում, այդ մարդիկ է, ի՞նչ պետք է ասեմ, որ ժողովրդը այն լայն զանգվածները ասեն ստապվեցին։ Ես զարմանում եմ, էլի, երբ որ ասում են, այ մի բան գիտի, ուրեմն չէ, շատ բան գիտի, բայց եթե մի բան լիներ, որը որ կասվեր ու այս իշխանությունը կհեռանար, ես վստահ եմ դա կասվեր։ Այնպես որ պետք չի անդադ, այդ այ գիտի չի ասում, այ ես մի բանը, այսինքն ինչը չեն խոսում, այս այդ ավել ինչ խոսան, եկեք մի հատ հասկանանք, ինչ խոսան։ Հա ասում եմ, հա դու ասի։ Ինչի չկա հակադարձում, այնքան շատ կա հակադարձում, շատ շատ կա, այդպես չի, որ չեն, 400 000 քաղաքացի ձայնը տվել ոչ իշխանության անդիմությանը։ Մսրանք են մնացել իշխանության, այսինքն ավելի շատ մարդ հավատացել է այս իշխանությանը, սա փաստ է, բայց սա չի նշանակում, որ պայքարն ավարտված է, որովհետև սրանից առաջ ես վստահ եմ, ոչ թե 400 000 ընդդիմությունը ձայն կստանար կամ 350 000, այլ կստանար 200 000, բայց մարդկանց հետ աշխատելով, բացատրելով ու նաև մարդիկ տեսան, չէ, ինչ կատարվեց երկրում, շատերը սթափվեցին։ Հիմա վստահ ասում եմ, նույնիսկ այս նախորդ տարվա ազգային ժողովի ընտրություններից հետո այսօր շատ շատերը էլի հիասթափվել են ու շարունակվում են հիասթափվել այս իշխանությունից, որովհետև իրանք տեսան, որ ասում են ապագա գա, այդ ապագան եկել է, ջուրը թանկացավ, հոսանքը մեկ ամսից կթանկանա, քիչ անց կթանկանա, վստահ եմ, նաև գազը, ու այսպես շարունակ, ու ոչ միայն, սնունդ ամեն ինչը, սահմանների անվտանգության հարցը չլուծվեց, բազմաթիվ հարցեր կան, հիմա ասել, որ գիտեք, դեպ չարեցիք, չեղավ, այսպես, հա իհարկե բաց թողումներ ունեցել ենք, ունենք, ես չեմ ասում ընդդիմությունը կատարյալ է, սխալներ չունի,
Բայց եկեք հասկանանք, որ նախ ես չեմ պատրաստվում ողջ ընդդիմության սխալների համար պատասխան տալու։ Դա դրա ես ձեր կուսակցության պատասխան։ Մեր կուսակցության մասով ասեմ, մենք էլ մարդ ենք, քաղաքական ուժ ենք, ունեցել ենք բաստողումներ, բայց պայքարելու վճռականության մասով որևէ մեկ իրավունք չունի կասկածի տակ դնի, մենք արել ենք առավելագույնը մեր ուժերի սահմաններում, կլիներ մեր ռեսուրսները ավելի շատ, ավելի մեծ արդյունք ունենայինք, բայց ունենք են ինչ ունենք, ու մենք շարունակում ենք մեր գործունեությունը։ Թուրքիայից տեղեկանում ենք, որ Թուրքիայի արտաքին նախարար Չավուշօղլուն է հայտնում, որ Ստոկհոլմում ԵԱԿ նախարարների այսպես խորհրդի նիստի ժամանակ ընկերացել են ինքնուրույն։ Դե ինչ ասեմ, իրեն գիտեք, շատ հրապարակումներ եմ հիշում, ես չեմ կարող ասել, որքանով են հրապարակումներ, ինչ չափով են հավաստի, ինչ չափով վիճարկելի և այլն։ Դե պետք է մի բան հասկանալ, այդ ընկերացել եմ, ասեն 100 տարի առաջել էին, չէ, որոշ հայեր մտածում, որ դե ընկերացել ենք թուրքերի հետ, Թուրքիայում սահմանադրություն է ընդունվել, երի թուրքերը գալիս են, Թուրքիան դառնում է ժողովրդավարական ուրեմն պետություն, հայերին այլ ազգային փոքրամասնություններին կտրվեն իրավունքներ եւ այլն, բայց եղավ ուրեմն ցեղասպանություն։ Այնպես որ հիմա թե ով ում հետ ընկերացել, ով ինչ ասում, դա առնվազն մեկնաբանը լան լուրջ է, չեմ ուզում նույնիսկ դրան անդրադառնալ։ Մենք պետք է շարժվենք փաստերով։ Խոսում են հայ քաղաքական նոր հարաբերությունների մասին։ Ես իհարկե դեմ չեմ, որպեսզի մենք չմեկնաբանենք ինչ որ անհայ ցակման քաղաքագետների փորձագետներ, ովքեր մեր հայրենիքի ճակատագրի որոշումներ չեն կայացնում։ Բայց երբ մենք խոսում ենք Հայաստանի արտգործ նախարարի մասին, Հայաստանի ազգային ժողովի նախագահի մասին, Հայաստանի Հանրապետության վարչապետի մասին, ընդդրված է չընդդրված նշանակություն չունի։ Իրենք մեր անունից են բանակցում, գնում առաքումների, խոսում, որոշումներ կայացնում և որ ամենապատն է իրականացնում։ Իրենք չեն բանակցում, իրենք աղերսում են բանակցություններ, սա շատ կարևոր խնդիր է։ Գիտեք, այս մարդկանց մեջ մի մոլագարության է հասել, հա, չգիտեմ, մոլի դարձել են Թուրքիայի հետ բանակցություն աղերսողներ, այսինքն, որ ուշ թե շուտ պետք է հայ-թուրքական հարաբերությունները որոշակյորեն կարգավորվեն, պետք է կարգավորվեն, բայց մենք պետք է հասկանանք, ինչ ենք ստանում դրա դիմաց և ինչ ենք տալիս, հիմա մենք ինչ ենք տեսնում, Հայաստանի հպարտ իշխանությունների կողմից աղերսանք, որ ինչ կլինի, եկեք բանակցեք, ինչ կլինի, սահմանները բացեք, ինչ կլինի, ինչ կլինի, փոխարենը թուրքական կողմից տեսնում ենք պայմաններ, թելադրանք, այսինքն հիմա եկեք հասկանանք, լավ, մենք ինչ ենք ակնկալում, մենք հենց որ տվողի դերում ենք, չէ, նույնիսկ եղավ ժամանակին Հայաստանի նախկին արտգործ նախարարներից մեկի կողմից հայտարարություն, դե Թուրքիան ինչ պայմաններ դրել, որ Ղարաբաղը լինի ադրբեջանական, դե հետա էլի արդեն տվեցինք, մսրանից ավել էլ ինչ եք ուզում, այն ժամանակ չկար, չէ, Սյունիքի հարցը, թվում էր, թե Թուրքիայի պահանջը բավարարելով հանդերձ, դե հիմա Ղարաբաղի հարցնա փակվավ, ուրեմն գնում ենք առաջ, բայց տեսակ եկավ հաջորդ հարցը, բայց Սյունիքը հիմա այսպես կոչված Միջանցքի հարցը, ինչ Միջանցք, այդ ինչ է տալում ես Թուրքիայի հետ հարաբերությունը, որ ուրեմն միատր պետք է իրենց Միջանց տանք, այնպես որ թող Թուրքիայի հետ, գիտեք, մենք մինչև հիմա չունենք նույնիսկ լուրջ տնտեսական հաշվարկներ, թե ինչ կստանանք Թուրքիայի հետ սահմանը բացելուց։ Ես մի տնտեսության մի գծի մասով կարող եմ ասել, գյուղատնտեսության մասով, որ դա կործանարար կլինի Հայաստանի գյուղատնտեսության համար։ Իհարկե տնտեսության առանձին ճյուղերի մասով
գուցեև որոշակի օգուտներ ստանանք։ Ման չունեմ ասելու, հա, բայց գյուղատնտեսությունը վերջապես մեր մոտ սկսել է շնչել տեքստիլ արդյունաբերությունը։ Պետք է հասկանալ, սրանք հարցեր են, այս հարցերի պատասխանատվությունը իշխանությունը չունի, ու մի շատ կարևոր բան, հատկապես երբ որ մենք խոսում ենք հայ-թուրքական հարաբերությունների մասին, պետք է տեսնենք երկու կոմպոնենտ՝ քաղաքական և տնտեսական։ Ոչ քաղաքական մասով մենք ինչ որ խորը վելույթություններ ենք տեսնում, փաստարկներ ենք տեսնում իշխանության կողմից, ոչ տնտեսական մասով։ Փոխարենը ինչ ենք տեսնում, անընդհատ այն իշխանությունը, որը սեփական ընդդիմությանը ուրեմն վախացնում էր մուրճով, ասում էր բռնելու եմ, շինեմ, ես անեմ, այն անեմ, երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնող խեղկատակը։ Տեսնում ենք, թե ոնց է ստորացվում Ալիևի, Էրդողանի կողմից։ Մնացածը թող ամեն մի քաղաքացի իր մեջ հասկանա, ինչի այսպես եղավ, ինչի այսպես շարունակվում, ու ինչքան այսպես շարունակվելու։ Եվ դուք ներծրեցի սկզբին ճակատագրական ամիսներ Փաշինյանի համար։ Իմ խոսքում նշեցի, որ ցիկլը չի ավարտվել, կա գործընթաց, որը որ Նիկոլը ստանձն է առել հասցնելու իր ավարտին, դրա համար ինքը իրեն քաղաքացիների մի զգալի հատված տվել է ձայն, չհասկանալով, որ ինքը նաև այդ հպարտ քաղաքացին ձայն է տվել նաև այդ ցիկլը ավարտելու համար, իսկ այդ ցիկլը ամենևին մեր շահերի չի բխում։ Թող գիտեք, ես մասին քիչ եմ խոսվում, բայց պետք է ասեմ, որ ես կարծում եմ արտաքին ուժերը, աշխարհակաղակական կենտրոնները, այո, պահում են Նիկոլին, պահեցին նաև ընտրությունների ժամանակ, աչք փակելով Հայաստանում տեղ ունեցող բռնությունների, ճնշումների վրա, որպեսզի նա այն ինչ որ խոստացել է Արցախի մասով, Հայաստանի մասով իր խոստումները իրականացնի։ Այսինքն այդ խոստումները իրականացնելուց հետո Նիկոլը այլևս դրսի ուժերին, աշխարհակաղակական կենտրոններին պետք չի լինելու, ավելին ինքը դառնալու է նրանց համար պրոբլեմ, ու ինքը չունենալու է այդ աջակցությունը։ Այսինքն, երբ որ հիշում ենք, չէ՞, տարիներ առաջ, եթե մի ինչ որ մի դեպք, մի բան այնպես չէր կատարվում, միանգամից Հայաստանում գործող դեսպանատները իրենց իրավապաշտպան հռչակած միջազգային կառույցները տարբեր զեկույցներով էին հանդես գալիս, դատապարտող հայտարարություններով էլ սպառնում էին, վարկչտային էլ ես չանեն, են չանեն, ճնշում են, թե ես ինչ եք անում։ Հիմա սրանք ինչ անում են, ասենք, վերցեք թիմ ընտրությունները վերջին։ Վարդենի։